Στόρα βόρ καγάν. Στόρα βόρ ζατίκ. Ποκίς και σγούρμα. Τοχτσαλές τσάχες. Ας ματιέλες το τοχτάι. Τι τένου μήνα. Ιτσκά τελεύκα. Αν καρτάνι τόγαμ. Πάρι ζάμακτ. Ճանապարհի թող լույս ծածկի, ոտքդ քարին թող չդիպչի, կյանքը քեզ ու քո զավակներին։ Բացած ոսը կոխած տեղդ վարդ թող բուսնի, աստված բարին թող կատարի, կաթս հալալ թող լինի քեզ։ Հող բրտես ոսկի դարդա, ճանիկ բան։ Գլխիդ մազերի չափ աստված խելք ու շնոր տա քեզ։ Մերին ջերմակ հանդարտություն։